Արսեն, դու թշնամիներ ունես։ Աննա, ես կյանքում մարդ չեմ սպանել, ու ճիշտ ասած չեմ էլ պատրաստվում։ Ես քեզ մեջքից չեմ խփել, ես չէի ուզում Էրիկի հետ ամուսնանալ, այդ իմ ցանկությունների մեջ չի եղել։ Բայց ամուսնացել ես, չէ՞, դու հիմա Էրիկի կինն ես, ոչ թե ինձ։ Ինչ ես անում, գժվել ես, դավ կանգնացրա մեքենան։ Նոր, խնդրում եմ, հավատա ինձ։ Ես իմ երեխու հետևից եմ եկել։ Սոֆին ստեղ է։ Ստեղ է։ Այդ դեպքում ոնց կբացատրես օֆիսում կատարվածը։ Ես եկել եմ ամառանից, դուրս ծեցում եմ, աննան չի բացում։ Ես իմ երեխու ապրումների համար մենակ դու ես մեղավոր։ Ես չեմ կարող ապրել մեկ հետ ով իմ ախպոր կինն է։ Այդ ընդհանրը թղթի վրա է, ես Էրիկի կինը չեմ ու չեմ լինի։ Կինոդարան, նոր, հասանելի, շատ հարմար և սպասված application բոլորի համար։ Ամենասպասված ֆիլմերն ու սիրված նախագծերն այստեղ են։ Հեռու մի փնտրեք։ Կինոդարան